Ողջույն Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ Full House-ները վերադառնում են։ Welcome to Hotel Full House։ Տամարայի հետ ամուսնանալուց հետո մուշեղի կյանքում իրավիճակ է փոխվել։ Մուզիկա! Եվ նրանք սպասում են իրենց առաջնեկի ծնունդին։ Լասա, ասա տենամ, ի՞նչ է տղայա։ Ինչա։ Ֆելիքսը բաժանվելով Տաթևից ընկել է խորը դեպրեսիայի մեջ եւ իր վիշտը խեղդում է ալկոհոլ օգտագործելով։ Արի հարիվալ է։ Ես քեզ ասում եմ խաշն ակոլ կարա դու սիրտ ես խփում։ Ռուբենի եւ Զարայի կյանքում նույնպես իրավիճակ է փոխվել։ Դոբրի վեցեր ձեմշկի։ Եա Վլադիմիր հետ վաղատել է։ Ամուսնանալուց հետո Զարայի հայրը գնել է հյուրանոց եւ նվիրել նրանց։ Պատմուշտը եւ Վլադիլիս հետ վաղատել է։ Հասկացում։ Պապան քեզ քանի անգամ ասել, որ հյուրանոցում չի կարելի ծխել։ Իսկ Արսենը եւ Լիկան Միացյալ Նահանգներից վերադառնում են Հայաստան, բոլորին ասելով, որ իրենց վերադարձը ժամանակավոր է։ Դե տարանգ է, դե դեպորտ։ Մի խոսքով նոր եթերաշրջան, հումորի նոր չափաբաժնով։ Բարի օր, ապե ջան։ Բարև, ովա։ Եվ հետո գորը դեպսե ցակի ցուկիզ նայուց ավտան։ Կապչունի ովա, նունը տովա։ Այ ես ու տեպ դարա կորիզը։ Ու իրանուննա։ Թաթուլի։ Full House, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։ Դամը բայց ոչինչ զանաման ոչ էլ քեզ մի տեսակ։